Բոլորին, այսօր կխոսենք այն մասին, թե ինչպես են սնվում ֆրանսիացիները։ Ֆրանսիան գուրմաների երկիր է, որտեղ նրբահամուտեստների հանդեպ մարդկանց հետաքրության արդյունքում խոհարարական մեծ գլուխգործոցներ են ստեղծվում։ Խոհանոցը յուրաքանչյուր ֆրանսիացու առօրյայի հատուկ տարրն է։ Ճաշի ժամերը տարբերվում են կախված տարածաշրջանից, սակայն հիմնականում նախաճաշը, որը բաղկացած է սուրճից, թեյից կամ տաք շոկոլադից, ջեմով կուրասանի հետ միասին մատուցվում է առավոտյան ժամը 7-ից մինչև 9-ը։ Լանչը ուտում են կեսօրին, իսկ ճաշը սկսելով ապուրից մատուցվում է երեկոյան 6-ին։ Միջև ընթրիքի հիմնական մասի մատուցումը ֆրանսիացիները այն սկսում են այսպես կոչված ապերիտիվով։ Մատուցվում է ոչ ալկոհոլային կամ թեթև սպիրտանյութիան խմիչք, նաև ընդեղեն կամ ձիթապտուղ։ Դա կատարվում է ոչ սեղանի շուրջը, այլ հյուրասրահի մի որևէ անկյունում, օրինակ բուխարու մոտ։ Ռատատուի այն ֆրանսիացիների սիրելի ուտեստներից է, այն իրենից ներկայացնում է շոգե խաշված բանջարեղեն։ Ռատատուի հիմնական բաղադրիչները բանջարեղեններ են՝ լոլիկը, սոխը, սմբուկը, թթմիկը և պղպեղը ճաշատեսակի հիմքն են հանդիսանում։ Այս համեղ ուտեստը հիանալի է թե ինքն իրենով, թե որպես խավարտ այլ ուտեստի հետ։ Էսկարգո, այն պատրաստում են կարագով, սխտորով և մաղադանոսի ճյուղերով։ Այս ուտեստը այնքան հայտնի դարձավ, որ ստեղծվեցին էսկարգոյի հատուկ կապսեներ ակցաններով։ Էսկարգոները պետք է դիմանան 10 օրյա պասին, միջև սննդի ողջ մնացորդը դուրս գա նրանց օրգանիզմից։ Հետո դրանք բարձրաջրվում են, եռացվում ու նորից են եռացվում 3 անգամ։ Երբ սառեցվում են, դրվում են մանրիազերծված խեցիների վրա, որոնք նախապես ծածկված են սխտորով, կարագով, և արդեն կարող ենք մատուցել ափսեի մեջ։ Պանրի հարստությունը։ Ֆրանսիայի տարածաշրջանային անհավանականորեն բազմազանությունը եղանակային ամենատարբեր պայմաններով լանդշաֆտ է և ընտանի կենդանիների բազմազանությունը արտահայտված են պանրի տեսականների տպավորիչ քանակությամբ, որոնք 370-ից ավել են։ Կախված արտադրության միջոցներից կարող են նշվել հետևյալ տեսակները. թարմ պանիրները, փափուկ պանիրները, ծածկված սպիտակ բորբոսով պանիրները, որոնց արտաքին թաղանթը հանվում է, կապույտ պանիրները, այծի պանիրները, հասած և չհասած սեղմված պանիրները։ Պանիրը ֆրանսիական ճաշի հատուկ մասն է, և այն մատուցվում է փայտից կտրելու տախտակի վրա լանչին կամ ճաշին։ Ֆրանսիացին է երկրորդն աշխարհում պանրի սպառումով, հիններից հետո։ Մեկ ֆրանսիացին սպառում է տարեկան 23 կիլոգրամ պանիր։ 2001 թվականի մարտի 29-ը ճանաչվել է պանրի ազգային օր։ Գինին։ Ֆրանսիացիների համար դժվար կլինի հիանալի ճաշ ունենալը առանց գոնե 1 գավաթ գինու։ Հաշվարկվել է, որ սովորական ֆրանսիացին տարվա մեջ խմում է 100 լիտր այս ազնիվ խմիչքից։ Սպիտակ գինին ունում է ամենահանրաճանաչը, գինու սպառողներից 91%-ը խմում է այն, առաջ անցնելով վարդի և կարմիր գինուց։ Դե ինչ սիրելիներս, այսօրվա համար նախատեսել էի այսքանը։ Հաջողություն։